Ամերիկա բնակ երկչուհի Անի Քրիստին հյուրընկալվել է Ամալիա Հովանիսյանի լայվ ռում հաղորդաշարին եւ անկեղծ խոսել մայրանալու ամուսնու հետ հարաբերությունների մասին։ Star News-ը հետևել է զրույցին ու ձեզ համար առանձնացրել ամենակարևոր հարց ու պատասխանները։ Զրույցի ընթացքում անին պատմել է, որ նախքան դստեր ծնունդը եւս մեկ հգեյություն է ունացել, որն ընդհատվել է։ Նա նշեց հետեւյալը. Հետաքրքիր մի բան ասեմ, կարող է լինեն մարդիկ, որ իմ խոսքը մի փոքր օկնի ինձ։ Իմ բալիկից առաջ ունեցա մեկ հղիություն, որն ուղակի ընդհատվեց։ Պաճառը չհասկացանք։ Երեխայի սիրտը կանգնել էր։ Իհարկե, փոքր էր հղիությունը, բայց այդպես եղավ։ Հետո ինձ ախտորոշեցին արյան խտություն, որի մասին մարդը կարող է չիմանալ, նախքան հղիությունը։ Փարք ጢրոճը վերջապես գտա խնդրի լուծումը։ Անկեղծ ասած, երկար տևեց։ Մենք 5 տարի հանդիպել ենք ապրել միասին։ Եվ միայն վերջին երկու տարում է որ մտածել եմ երախաւ ունենալու մասին, որով հետև մենք շատ բարդ փուլեր ենք ունեցել։ Երկուսսել անհատականություններ են, մեր բזיկներն ունենք։ Իսկ իմ համոզում երախան պիտի խաղաղ ընտանեկում ծնվի։ Եվ իմ բալիկը ծնվեց այն ժամանակ, երբ այդ խաղաղությունը եկավ մեր տուն։ Անկեղծացավանին ու խոսեց նաև մայրանալու մեծ ցանկության մասին։ Նա նշեց հետևյալը. միշտ սիրել եմ ընտանիք։ Բայց հատլուրջ եմ վերաբերվել այդ հարցին։ Մայրանալու մասին ցսել եմ երազել վերջին երկու տարում, որով հետև համարել եմ իմ ամուսին Նային Մարտն է, որից կցանկանամ բալիկ ունենալ։ Դրանից առաջ ոչ թե չեմ ուզել մայրանալ, այլ ուղակի ճիշտ մարտ չեմ գտել իմ կյանքում, որ կوزեի իմ բալիկի ոಪ್ಪան լիներ։ Զույցի ընթացքում Անի Քրիստին առաջին անգամ խոսեց նաև ամուսնու մասին։ Նա նշեց հետևյալը. Անկեղծ ասած, ամեն ինչ երկար տևեց։ Մենք 5 տարի հանդիպել ենք, ապրել ենք միասին, եւ միայն վերջին 2 տարում է, որ մտածել ենք երեխա ունենալու մասին, որովհետեւ մենք շատ բարդ փուլեր ենք ունեցել երկուսս էլ։ Անհատականություններ ենք։ Ամուսինը շատ համեստ մարդ է այդ առումով։ Մեր տանը խոսակցություն չի եղել, թե բայ երբ էս ուզում երեխա ունենանք։ Ասել է, որ շատ է ուզում ապա դառնալ, բայց շատ զուսպ է եղել այդ հարցում, անկեղծացել էր Անի Քրիստին։ Հաղորդման ընթացքում Անին նաև անդրադարձավ Իր ցնողներին նա նշեց հետևյալը. Պապայիս շատ երկար տարիներ չի տեսել, մամայիս էլ երկար ժամանակ չի տեսել։ Կարծեմ 15 տարեկան էի, որ վերջին անգամ տեսա մամայիս։ Նա մեկնեց, որովհետև մորակույրը առողջական խնդիրներ ուներ, եւ մամաս անպայման պիտի օգներ բալիկին խնամելու հարցում։ Դրա մասին մենք հետո իմացանք, բայց չէ որ դա կյանքիդ voraki վրա ազդում է, հատկապես, եթե էմոցիոնալ մարդ ես։ Մորս ու իհբորս մեկնելուց երկու ամիս անց պիտի նրանց միանայի, բայց իմ կյանքում շուրջադարձային փոփոխություն եղավ։ Մասնակցեցի Սայատնովո մրցանակաբաշխությանը, դարձա տարվա լավագույն կատարող։ Մի խոսքով, սկսվեց իմ կյանքի այտэтаպը։ Հիշում եմ, որ ուղագիչ ուզեցի մեկնել։ Մտածեցի՝ դե լավ, մենք հետո կմիանանք։ Ոչորս, ոչ մորս չեմ ողադրում։ Հիմա այդպես է ստացվել։ Ինչ կարող եմ անել։ Մեր ընտանիքում միշտ ամենից շատ խորթանշական է եղել։ Հայրս ու մայրս չէին հանդիպել 30 տարի եւ հանդիպեցին երբ Եվա ծնվեց։ Հրաշք է։ Շատ լավ բան է։ Պատմեցանի Քրիստին ու Հավելեց նաև Հետեվյալը։ Ես շատ լավ եմ ինձ գում։ Չունեմ այդ մտահոգությունը, որ օ, չեմ երկում, կամ էլ նախանձեմ գործընկերներիս։ Չէ, պարզապես մի ներքին հանգստություն կա, որ կգա մի օր, ես դա ելիկանեմ։ Այսօր երջանիկ եմ։ ਉ ավելի խաղախ անկեղծացել էր Անի Քրիստին։ Իր կարիերայի ընթացքում երկչույին շատ հարցազրույցներ չի տվել, բայց ամեն դեպքում տարիներ առաջ նա ունի մի հարցազրույց, որի ընթացքում խոսել է ԱՄՆ տեղափոխվելու, բնակության հարցի, վարձատվության, աշխատանք գտնելու եւ այլ թեմաների մասին։ Միացյալ Նահանգներում ապրում եմ Horuset։ Իմ պապան միլիոնների կարողություն ունի, բայց Փարքաստո ապրում է նորմալ կյանքով, ես էլ իր հետ, առանց ավելորդությունների։ Իհարկե, ես էլ եմ աշխատում, հետսհետե իմ միջոցները կարողանում եմ ծառայեցնել մեր ընտանիքի նպատակներին, բայց ուղակի ծիծաղելի կլինի, եթե ասեմ, որ այստեղ իմ երկարվեստով աստղաբաշխական գումարներ եմ աշխատում, որովհետև իմ երկացանքում 6-8 ձեվաչապի ոչ մի երկ չունեմ։ Հետևաբար Ուղակի չեմ ապրում ռեստորանային կյանքով։ Նշելարանի Քրի Քրիստին ու Հավելել հետեւյալը։ Ինչպես ասացի, ապրում եմ հորս հետ։ Վայելում եմ նրա ներկայությունը, բերկրանքը եւ ուրախությունը։ Բացի այդ, ունեմ արդեն հարազատ։ Բարեկամ դարձած շատ լավ ընկերներ միացան նահանգներում։ Ես չեմ կարող թաքցնել ու ճասել, որ սիրում եմ Ամերիկան։ Լոս Անջելեսը ավելի շատ եմ սիրում եղանակի համար։ Ես որպես երկճուհի եւ որպես ቱրիստ եղել եմ տարբեր երկրներում։ Լոս Անջելեսը ավելի եմ գնահատում։ Իհարկե, իմ սրտում հոգում եւ գիտակցության մեջ Հայաստանն առաջին տեղում է, սակայն արդեն հարմարվել եմ այստեղ եւ ինձ լավ եմ զգում։ Իհարկե, թերություններ իւս կան այս երկրում, բայց առավելությունները շատ են։ Հիմա այստեղ ինձ համար ավելի լավ է, քան առաջին տարիներին։ Առաջին 3-4 տարիներին չէի հարմարվում։ Արդեն 7-8 տարի է այստեղ եմ։ Եվ ամեն ինչ կարքին է։ Ընտանիքիս միուս անդամներն էլ հնարավորություն ունենում են գալու, դրա համար կարոտն այդքան էլ երկար չի տևում։ Անի Քրիստինն ավ խոսեց հայստանի ու կարոտի մասին։ Նա նշեց հետևյալը. երբ լինում է пах, որ զգում եմ, պետք է հայաստան վերադառնամ։ Վերադառնում եմ իմ կենարար հայաստանի արևը ոսկորներից մեջ զգալով սնվում եմ։ Բարեկամության, ընկերության այդ շփումը ու արդեն բալանսի մեջ վերադառնում եմ այստեղ։ Ես սիրում եմ ամերիկան։ Առանց թաքցնելու կարող եմ դա նորից նշել։ Կան մարտիկ, որոնք հայրենիքից արմատախիլ են լինում եւ տեղափոխվում են մեկ այլ աշխարհ amass իրենց ծերmère գցելու։ Նրանք շատ շուտ են ինտեգրվում ու ցավով պետք է ասեմ, որ vad baner նավելի շուտ են վերցնում, քան լավերը, դառնալով ամերիկացի, եվրոպացի։ Առանց հասկանալու, որ մենք հայ ենք ու որտեղ է լինենք, պետք է ապրենք մեր սովորույթներով, ինչքան հնարավոր է։ Ել չեմ խոսում մեզանից ծնված երեխաներին հայեցի դասերակելու մասին ես ունեմ ամերիկան քաղաքացիություն համարվում եմ ամերիկացի բայց հոգով սրտով եւ մտածելակերպով նույն հայ աղջիկն եմ անին այստեղ էլ ինչ որ բաներ կան որոնց հետ չեմ հարմարվում հայաստանում էլ կային այնպես չէ որ այստեղ չգիտեմ ինչ կանքով են գաբրում հայաստանում այլ Ես նկատում եմ, որ Հայաստանում շատ մարդիկ ավելի առաջ են մտածում։ Քանestեղի մեր հայ համայնքում ապրող մարդիկ։ Սկսած նորաձևության տրենդերից, շատ ավելի առաջ են, քան մենք estեղ, դրա համար չհարմարվելու խնդիր ուղղակի չկա։ Ես չեմ հարմարվում նրա հետ, որ inds շատ հարազատ բարեկամ ընկերներից մի քանիսը արդեն աշխատանք չունեն, դժվարանում են գտնել աշխատանք։ Միայն դա է, որ կուսեի ավելի բարելավեր բոլորի կյանքում։ Հայաստանում շատ ավելի հեշտ է, բայց արկետեր կան, որոնց շահարմարվելու խնդիր չունեմ։ Դեռ տարիներ առաջ անին խոսել էր նաև երկարվեստում իր пассивության մասին։ Նա նշել էր հետևյալը. пассиվանալու խնդիր երբևէ չի եղել։ Ուղղակի ես ավելի համեստ եմ իմ առաջ աշխատանքի մեջ, ամենվարքան չեմ բարձրաձայնում դրանց մասին։ Այս ընթացքում ամենակարող երկիչ նախագծում հանդես եկա որպես հաղորդավարուհի, երևի դրա համար է пассивությունս աչքցակել։ Այս տարի ակտիվությունը զավելի կը նկատվի, որเปս երկչուհի ես ակտիվ եմ։ Հանրության համար ես երևի пассив եմ, քանի որ կան երկեր, որոնք զայնագրել եմ, սակայն ոչ ոչինչ չի լսել։ Կարծում եմ, հաջողությունն ամեն անգամ Երևալում մեջ չէ։ Անդաթարությունը երկչի կարիերայում այդքան էլ չեմ ընդունում։ Ձրանով են պայմանավորված իմ ընդմիջումները։ Անկեղծացել էր եր, երկչուհի Անի Քրիստին The Sky Star News-ը այս հոլովակի համար էսքաններ առանձնացրել։ Անի Քրիստի վերջին հarczազրույցից եւ տարիներ առաջ նրա հնչեցրած մտքերից